Դեռևս ես այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանին, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, կալանավորումները մինչև այսօր էլ շարունակվում են, այսօր Աշոտ Մինասյանին են կալանավորել։ Այս պահին իշխանությունը ինչից է վախենում, որ դեռ շարունակում է իր այդ գործելավոճը։ Իշխանությունը ունիս ոչ թե վախենում, այլ սարսափած է, հա, որ չի կարողանում Սյունիքը ենթարկի իրեն, հա, խայտարակ արդյունքներ ցույց տվեցին ընտրությունների ժամանակ, և զարմանալի չի, որ Սիսիանի, հա, ջոկատի, հայտնի ջոկատի հրամանատարին այսօր կալանավորում են, կալանավորված է Արուշ Արուշանյանը, որը ժամանակին ինքնապաշտպանություններ կազմակերպել Գորիսի պրոզերկայքում, կալանավորված է Արտուր Սարգսյանը, Սիսիանի քաղաքապետ, ով Սիսիանում կարողացել էր էլի կազմակերպել դիմադրություն, հա, և ձևավորեց կամավորական ջոկատներ, ովքեր էլի դիրքերում են, կալանավորված է Մենա Հովսեփյանով, լավ քաղաքապետական դիրքերը կարող էր փոխարինել, հա, Արուշ Արուշանյանն ինքը կազմակերպել այդ բաները, կալանավորված է Մխիթար Զաքարյանը, ով պատերազմի անցել վիրավոր եղել, կալանավորված է Մհավել Փարամազյանը, Քաջարյանի քաղաքապետը, ով կրկին պատերազմի ժամանակ ամբողջովին այնտեղ էր և կռվում էր, և Չավրայից սկսած ներկա եղել։ Այսինքն, սա տրամաբանական շարքի մեջ է մտնում, հա, որովհետև որտեղ Փաշնյանի համար հնարավոր է տեսնել դիմադրության օջախ, հա, ինքը այդ օջախը փորձում է կալանավորել, հա, իսկ իր համար ուշնում իրքը ինչ-որ մի բան Սյունիքի դիմադրողականությունը վերջնականապես չարթել, որտեղ ճանապարհները տալիս է, բայց հետո ընտրությունների արդյունքները ցույց են տալիս, նույնիսկ իր համար քվեարկած մարդիկ արդեն իրենց սկսել են մերժել, հա, և ես չգիտեմ, այդ ներքին համոզմում կա, ուղղակի Փաշյանի կերպարի հետ, հա, վաղուց ծանոթ լինելով, որ նա ուղղակի վրեժ է լուծում Սյունիքից, նրա պատճառով, որ երկու անգամ իր դեմը փակել էին, և այն ժամանակ, երբ որ ինքը, այսպես ասենք, առաջին անգամ ֆիզիկապես էին փակել, երկրորդ անգամ գաղափարապես, հա, և այն ընդունելությունը, որին ինքը արժանացավ Մեղրի Ագարակում, Շուրնուխում և ընդհանրապես ամբողջ Սյունիքում, իմ կարծիքով ճարներ Սյունիքը կտար թուրքերին, միայն ըտեղի ժողովրդին վատ լիներ, որովհետև Թենը տալիս է ճանապարհներով արդեն սկսած։ Տալիս է, պատժում է, հա, թե դուք իմ դեմը փողոց փագեցիք, հիմա Ադրբեջանցին ձեր դեմը կփագեն, հա, և այսպիսի խառնվածքով, հա, այսպիսի գաղափարներով ապրող մարդը, դա բան է, Հայաստանի համար մեկ վտանգն է, և ես ուղղակի ցավում եմ, որ ես գիտեմ, որ ազգային անվտանգության ծառայությունում մնացել են պետությանը նվիրված մարդիկ, Գենշտաբում են մնացել, պաշտպանության նախարարությունն է մնացել, ոստիկանությունը մտած, որ դուք չեք մտածում ինչ է լինելու, ախր հիմա այս ճանապարհներն անցնում, վաղը այն ճանապարհները կանցնի, և խոսքը դավաճան, թշնամի կամ չգիտեմ ինչ չլինելու մեջ է, մարդը սովորել է տալ, այն մարդը, որ սովորում է տալ, չեմ ուզում համեմատեմ այդ վատ օրինակը, բայց մեջ հետ այդ խասյաթը մտնում է, արդեն ինչքան շատ է լինում, այդքան ավելի վատ ես բարը, այդքան շատ ես բարը ազրկվում էլի, և տարական օրինակ, ֆուտբոլի հավաքականը, որ պարտվում է մեծ հաշվով, հա, կամ 10 խաղ անընդմեջ մեջ չի կարողանում հաղթի ինչ-որ ուրդատում, մարդը չի փոխում են, որովհետև մարդը չի մեջ մտել է ինչ-որ մի բան, դեպրեսիա, թե ինչ-որ հոգեբանական խնդիր է բան, որ ինքը լուզեր է, ինքը պարտվող է, և դրա համար իրեն հանում են, ուրիշ մարդ են բերեն, որ կարողանա իրավիճակը փոխի։ Հիմա այս իրավիճակը այս 3 տարի է, մենք տեսնում ենք ինչ-որ բարեպաշտի, այս վերջին տարին, այլ եմ ասում, բացի տալուց ինքը ուրիշ որևէ բան շնորհ չունի, և գիտեք ոնց է, ինչ-որ ձևական քայլեր, ինչ-որ բաներ, միացնել այդ իր պրոպագնիստական արծունական կարոշական մեքենան, հա, իզուր չեմ ասում արծունական, որովհետև նեղ վիճակին էլի հանում մեյդան են գցում, հա, ինչ-որ Ռոման Բաղդասարյաններ մեջ գցել, հայաստանցի Ղարաբաղցի բազարներ գցել, սուտ տեղեկատվություն անել, ինչ-որ տարբեր չոբանների միջոցով տեղեկատվություն են տարածում դաշտում, հա, ինչ-որ չեղած, ինչ-որ հաղթանակների մասին, լի կրկին փորձում են անել, բայց խնդիր կա, ոչ մեկ իրենց չի հավատում, և պաշտպանության նախարարության քարոշչությունը տապալված է, այսպես ասենք, հա, առողջապահության նախարարության քարոշչությունը տապալված է, և
Եթե մենք ապրենք ինչ-որ Վանուատու կղզում, հա, դա վտանգավոր չէ, բայց այստեղ իրենց գործողությունների պատճառով մարդիկ են մահանում, ընդվում տասնյակ մարդիկ են մահանում, COVID-ի պահով օրեկան, հա, բազմաթիվ մարդիկ են գերեվարվում, էլի իրենց սխալ քարոշական բաներ, քաղաքականությունից, և այնպիսի տպաստեղ ինչ-որ ձեռ է տալիս, որ այսպիսի իրավիճակ լինի. Ընդվում այս բթացումը, հա, բթացում ոչ թե ուղերի կամ ինչ-որ բանի, այլ ցավի, հա, որովհետև էմոցիաների բթացումը շատ անհասկանալի է ինձ համար, որովհետև անհասկանալի երկու կողմ, եթե նրանք ծրագիր են իրականացնում իրենց առջև դրած, բա գերեվարվածների բարեկամները, բա մահացածների բարեկամները, դուք հարցեր չունեք, հատուկ աշխատանք տարվում է իրենց հետ բանկությանը։ Երկու շաբաթ անցել է 32 նոր գերեվարվածներից, ոնց են, ինչ են, ես գիտեմ, որ կարմիր խաչում դեռևս չի հանդիպել, ինչ իրավիճակ կա, Փաշինյանը կանգնած այդ մարդկանց դավաճան սարքես, Թուլամորթես, ինչ բան էլի, էլի իմ սիրտը ցավում է ինձ բոլորի համար, բայց ես չեմ տեսնում նաև համապատասխան արձագանք հարազատների կողմից, այսինքն ինչի՞ չլինում այդ արձագանքը։ Ես պատրաստ եմ գնալ հրապարակ կաններ, երբ որ այդ մարդիկ գան, ասեմ, ուր են մեր երեխաները, հա, ես գամ ասեմ, ուր է իրենց երեխաները։ Ինչի՞ չլինում այդ արձագանքը։ Ես չգիտեմ, ինչ որ բան է կատարվում, հա, հոգեբանական ինչ որ տերոր է եղել, կա ու երևի շարունակական, կամ ինչ որ ներքին բաներ են օգտագործում, չեմ կարող ինչ որ վստահ ինչ որ բաներ ասել, բայց գումարներ են տալիս, հա, որոշակի, որը տեսեք, օրինակ, շատերը զովածների ծնողներից եւ բարեկամներից մտածել են, որ այս գումարները, որ ամսական տալիս են իրենց, դա Փաշինյանն է տալիս, եւ եթե իրենք հանկարծակի դուրս գան փողոց, Փաշինյանը կներանը կկտրի այդ գումարները, այդ մարդկանց ուղղակի չի բացատրվել, որ կա զինվորներ ապահովելման հիմնադրամ, որը տալու է անկախ Փաշինյանը լինելու, Քոչարյանը լինելու, չգիտեմ, Ռուբեն Վարդանյանը լինելու կամ ինչ-որ մեկը, գումարները միևնույնն է իրենց տալու են այդքան, ինչքան նախատեսված է օրենքով։ Այսինքն, այսպիսի մակարդակում են մարդկանց բան անում, ինչ-որ մի քանի ծնով իրենցով են անում, հա, զովացա, գերիա, անհետ կորացա, հա, և այդ ծրողների միջոցով քարոշչություն են անում այդ խմբերին, որոնք էմոցիոնալ առումով վնասված են, հա, իրենց էներգետիկան վնասված է, և իրենք այլ ձևի են ընկալում իրականությունը, և եթե իրենց գալիս է իրան նման մարդ, ու սկսում է Փաշինյանական քարոշչություն տալ, այս մարդիկ իրոք սկսում են հավատալ, որ եթե անդիմությունը ցույց է անում, իրենց որդիներին հետ չեն բերի, կամ չգիտեմ, իրենց Ադրբեջանը թույլ չի տալիս, որ գնան որոնողական աշխատանքներ անեն, այսինքն ամենաստոր, հա, միջոցներով, ձևերով փորձում են այդ մարդկանց ցածումը ճնշել, բթացնել և հետագայում ինչ-որ բան անել։ Ասեց մեկ, երկու ամիս կսպասեն գերիները, ուր են, 7 ամիս է անցել։ Կներ են իրենց հետքը։ Պարզ չի ինչ է կատարվում, ինձ համար պարզ է, որովհետև տեսնում եմ այդ տեղեկատվական հոգեբանական տերորը ոնց է գնում, ինչ մեխանիզմներով, բայց ինչքան երկար սա կարող է շարունակվել, ինչքան երկար կարողանան մոլորեցնել այդ հասարակ մարդկանց, ինչքան երկար կարողանան էլի ինչ-որ հին ու նոր չար ու բարի ինչ-որ սենց բաներ անեն, և պրոցեսը ինչքան գնում է, ամեն դեպքում մարդկանց աչքերը բացվում են, դու պատերազմի ժամանակ կարող էիր մարդկանց խաբել գետաշենով, հա, բայց որ զոհերը սկսեցին գալ, վիրավորները սկսեցին գալ, և իրավիճակը մենք արդեն հասկացանք ինչ է, որ տանուն ենք տալիս, այդ ամենի նկարածը տապալվեց, և նույնը հիմա է կատարվում, դու ինչ էլ ասես Սիսիանի դիրքերում, ով ա եկել, ով ա նահանջել, ով չի նահանջել, կա իրականություն, հա, կան տեսանյութեր, ու կան մարդիկ, ովքեր գիտեն ինչ է իրականում, կա դու ինչքան ուզում ես խաբի, ինչքան ուզում ես կլապանները փակում, և նույնը, չէ՞, մարդիկ գնում են դիրք, դիրքապա Երևանից կամողոր, հետո հետ են գալիս ու ասում են ինչ ա իրավիճակը, ինչ բոլորի բերանը պետք ա պահես, ամեն մեկի կողքը ոստիկան պետք ա կանգնած, դա չես կարող։ Պարոն Քոչարյան, իշխանությունների քննադատների, մենք խոսեցին կալանավորումների, ձերբակալումների մասին, իշխանության քննադատներին լավ կարողանում են պատասխանատվության ենթարկել միայն նրա համար, որ ընդդեմ են Նիկոլ Փաշինյանին։ Իսկ ինչու որևէ կերպ պատասխանատվության չեն ենթարկում, օրինակ, մերձ իշխանական ինչ-որ շրջանակներում։ Չեմ ասում հենց Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ։ Չէ, դա էլ պետք է լինի, հա, որովհետև
Բայց երբեմն շատ ակնհայտ սխալներ են լինում իրենց կողմից։ Վտանգ չի զգում, հա, եւ ինքը մտածում է, որ ահա այս երկու դաշինքներն են հիմնական ճշտամիները, հա, եւ այդ ընթացքում այլ ուժեր կարողանում են փորձել ինչ-որ այլ օրակարգեր ձևավորել, որի պատճառով օրինակ Հայաստանի շահերը տուժում են։ Ամենավառ ապացույցը դա զինված տերորիստների խումբը, հա, որ երեք ոստիկան է սպանել եւ հիմա ձևավորվել է որպես ինչ-որ կուսակից, հա։ Տեսեք, իրենք ձևական ինչ-որ իշխանության հրաժարական են պահանջում, հա, բայց ուրիշ տեղ գնում ասում են, որ մենք տիկունքին կարողացել ենք Փաշինյանի նախկինների դեմ։ Այս մարդիկ ցույց են անում հակառուսական, հա, եւ Պուտինին հայհոյում են, հա, այսինքն իրոք վատ հայհոյանքով են հայհոյում, որը նույն բառերը ինչ-որ հայհոյում են Ուկրաինայում Մայդանի ժողովուրդը։ Գալիս են ինչ-որ կանում են դեսպանատան մոտ, գոռում են Պրաշենի Մտերասիա, հա, եւ քաշում են Նիկո։ Արանքում ինչ է կատարվում, արդեն որպես տեղեկատվական ոլորտի մասնակից եմ ասում, Կարուշեկյանի։ Այս ամենի շեշտում նկարվում է անց ադրբեջանցների կողմից էլ այդ թվում եւ շատ արագ Ռուսաստանում տարբեր խմբերով Telegram-ով կոնտակտ ձևանալ տարածում են միջակայքը վերջի ձեր հայերը։ Այս սրանց համար եք դուք բան անում, սրանց եք դուք պաշտպանում, սրանց համար եք դուք ուզում քարնվել։ Մի հատ նայեք ձեզ ինչ են ասում։ Ու շատ մարդիկ այդ քարոշչական խայծը կուլ են տալիս, ինչի պատճառով, որ ինքը չի խորանում, այս սասնածռերը, չգիտեմ ինչ, միգուցե իրենք ընդհանրապես 100 հոգանոց խմբակ են եւ ընդհանրապես Հայաստանի ամբողջ բանը չեն պատկերացնում, հա, եւ իշխանությունը, որ այսպիսի բանը չի կանոնացնում, հա, այսինքն տեսեք, եթե Հայաստան դաշինքը կամ պատիվ ունեմ կամ այլ ռադիկալ բան կազմակերպություն ուզում է իշխանությունը ռադիկալ ուզում ինչ-որ բան կազմակերպել, կարմիր բերետավորում են, լցված են, կալանավորում են, եսին տանում են, ծեցում են եւ այլն։ Այս դեպքում չէ։ Այս դեպքում ոչ մի արձագանք չկա եւ ինչ կարող եմ մտածի դիմացինը, հա, որ եթե իշխանությունը սրանց չի սաստում, ուրեմն կամ ինքն է իրենց ուղղորդում, հա, կամ հատուկ ինչ-որ մեսիջը փորձում ուղարկել, բայց ասել եմ ասում, ես նույնը ասում եմ ուկրաինացիներին, որ ժամանակին այդպեսի արկայություններ են անում, ասում եմ, ժողով, դու դրա պատկից կարողանում ես դուրս գալ, դու կարողանում ես, եթե քեզ կանչեն այսպես դեմ դիմաց, կարաս տակից դուրս գաս, պատասխանը տաս, չես կարող, մի արա, որովհետև տեսեք, Փաշինյանի հակառուսական եւ հակաիրանական քաղաքականությունը բերում է կոնկրետ կորուստների, հա, նույնիսկ ինչ պրիմիտիվ օրինակով, եթե ընտանիքում երկու եղբայրն ու մեծ եղբայրն ու փոքր եղբայրը, եւ փոքր եղբայրը ամեն ինչ անում է ընթացքում, որ մեծ եղբորը պրոբլեմներ ստեղծի, խնդիրներ առաջացնի, գնում է, չգիտեմ, ընդհանրեն գումարները կրվում կամ փողոցում կռիվ է անում կամ ինչ-որ սխալ է իրեն պահում, որովհետև մեծ ախպերը պետք է այդ հարցերը լուծի, անհատ ասում է մեծ ախպեր, դու քիչ ես խառնվում, բայց տակից մեծ ախպերը ինչ-որ վատություններ անում, մեծ ախպերը տենում է, որ փոքր ախպերը ծեցում են, մտածում են, լավ ծեց ուտի, հետ հասկանեն ինչ անում, այլի ես իրեն պետք է մելի իրեն կպեմ, բայց մի քիչ խելքը գլուխը կհավաքի, հա, թե չէ ինքը մտածում է մեծ ախպերը անհատ մեջքին կաննացա, հա, ու անդ մեծ ախորը բշտում է, մեծ ախորը միջով բաները անում, ցույցերը անում, դա էլ մեր քո իրավիճակը մենք հասկանա իրականում ինքով է, եւ ուր են իր այլ մտածածին ախբերները, հա, երագույն նասկիներով կամ չգիտեմ լեզու պաչիկներով կամ եւ այլն, թող մենք տենանք ուր են այդ ախբերները, հա, ուղղակի այս օրինակը գիտեք ինչով է վատ, որ այս օրինակում փոքր ախպերը ողջ է մնում, փոքր ախպերը էլ մեծ ախպոր հետ է, ինչ որ ընտանիքը բանը, բայց ստեղ այս փոքր ախպոր, հա, այսպես կոչված Փաշինյանի պահվածքի պատճառով մենք խնդիրներ ունենք, մենք ճանապարհներ ենք կորտում, ենք գերիներ ունենք, մենք զոհեր ունենք, մենք երկրներ ունենք, կոնկրետ տարածքներն է պատերազմից հետո այսքան շատ վատ բան ես նկատեցի այս քարոշական դաշտում, որ հիմա ասում են, դե Արցախը բան ռուսները իրանցով արին, արդեն մոռացել են այդ մասին, ռուսներին Արցախը, հա, այլ ռուսները ստեղ ինչին են պետք, հա, այսինքն գիտեք շատ նման է, որ օրինակի ստացա բանի ճյուղի վրա ուսավոցում այդ ճյուղը, դիցուք ռուսը շատ վատն է, ռուսը թուրքից վատն է, ռուսը չգիտեմ ինչ է եւ այլն, դիցուք, հա, քո անվտանգությունը առնվազն Արցախում պահում է ռուսը,
Դու հակառուսական քայլեր անելով ի՞նչ ես ուզում իրանց ասես, որ դուրս գա Արցախից, հա, որ այդ կտորը որ հնարավոր եղավ պահել նաև ռուսների միջամտության շնորհիվ, հա, դու ուզում ես այդ կտորն էլ կորցնես, Արցախը վերջնականապես վերանա, հա, դու դա ես ուզում։ Դա էի ուզում, պարոն Քոչարյան։ Տեսեք, ինչ որ ավանտյուրա, ես այդ ավանտյուրա, գիտեք, ոնց է, եթե մենք լինենք առաջին ունիկալ երկիր այս առնչում, ես կասեի, հա, բայց մեր աչքի առաջ այս բոլոր օրինակները կան, ինչ է կատարվել երկրներում, երբ որ իրենք անցել են անպատասխանատու հակառուսական, ոչ միայն հակառուսական, կարող է լինի հակաֆրանսիական, կարող է լինի հակալեհական, կարող է չէ, այսինքն, եթե դու շատ ավելի ցածր ես եղել և փոքր ես եղել, հա, ցածր գիտեք ինչի մասին, այսինքն, որ կարողությունները շատ ավելի ցածր, հնարավորություն ցածր եղել, դու չես կարողացել դրա տակից դուրս գալ, դու բոլոր հետևանքները մեր աչքի առաջ Վրաստանի պատմությունը, Մոլդովայի պատմությունը, Ուկրաինայի պատմությունը, Պրիբալտիկա նույնիսկ որ միշտ օրինակ են բերում, այս բալթյան երկրները, այդ սարսափելի դեմոգրաֆիկական խնդիրներ են։ Էստոնիա բնակչության 40%-ն է մնացել, Լատվիա 35%-ը արտագաղթել են, Լիտվայում էլ նույն վիճակը, այսինքն կապերը կտրել են ռուսները, եվրոպացիկ մի 10 տարի պահել են սուբսիդիաներով, հետո ասում են փող չկա, ու հիմա չգիտեմ, Լատվիայի մի մասը գցած Անգլիայում գործանում, ինչ որ ցածր է գործը, Պակիստանցի գործանում, հա, իսկ զարգացած երկիր է եղել խորհրդային միության մասշտաբով, այսինքն սա ամիջի մեր աչքի առաջ կատարվել է, Սաակաշվիլի սկզբից եղել է պրոպուտինական, Պուտինը անով երթում էր, կես տարի անցավ, ռելեն սխմեցին, ասին արդեն դու հակառուսական անցին պետք լինես, քսի տվեցին արևմտյան երկրները հարավային Օսեթիայի վրա, այս մարդն անխիլ ձևի մտավ, փորձեց ինչ-որ գրավել բանը, քթին կերավ, Օսեթիան կորցրեց, Աբխազիան կորցրեց, ու ոչ մեկ չեկավ կողքը չկանգնեց, հա, դեմ ուրիշների փորձի վրա դասեր չենք քաղում, Դոնբասում խնդիր ունի, հա, ու ասում է արևմուտք, հեսա ռուսներին վրա կհարձակվեն, դու պետք է գաս խառնես, արևմուտք ասում անգեր, ասում է ՆԱՏՕ-ն չի կարող խառնվի, եթե դու ՆԱՏՕ-ի երկիր չես, գնա Եղունգունես գլուխը կորի, այսինքն մի ձեռքով տալիս են զենքեր, ես իմ հակառուսական քարոշչությունը իրենց մարդկանց են նշանակում, վարկեր են տալիս, հա, որպեսզի կարողանան այդ պահեն իրենց ձեռքում Ուկրաինային, մյուս դեպքում Ուկրաինան ասում է, ես ձեր համար սա պատերազմ, ձեր երեսից պատերազմի մեջ եմ մտնելու, ասում ես ինչ ուզում ես արա, մենք չենք խառնվելու, մեզ էլ Մակրոնը զանգեց Պուտինին, խնդրեց, ասեց կննի Թիֆլիս չմտնես, հա, մենք Վրաստանը գոնե ծով ունի, հա, ինչ որ երկեր ունի, դու ինչ ես ուզում անես դեր, հա, ընդ որում գիտեք ոնց է, գարսին համոզում է, թուրքը մեզ ոչ մի բան չի անի, ես ոնց հավատամ, որ թուրքը մեզ ոչ մի բան չի անի, եթե ունեմ Հուսեյն Կիպրոսի օրինակ աչքի առաջ, Սիրիա օրինակ ունեմ իմ աչքի առաջ, Իրաքի օրինակը իմ աչքի առաջ ունեմ, բա որ թուրքերը որոշել ինչ որ քրդերին մանգալ Հայաստանի տարածքում, հա, այդ իրենց բանվորական կուսակցեն, իրենց ասած տերորիստներին, մտնեն ինչ-որ Շիրակի մարզով, Արմավիրի մարզով ֆրֆր, առանց ոչ մեկին հարցնելու, Հյուսեյն Կիպրոսը մինչև հիմա գրաված է, ոչ մի բանաձև, ոչ մի ռեզոլյուցիա չի աշխատում իրենց բարևեն, չորը նստել է, մերն է և վերջ, երի, ով է դա բան անելու, էլ եմ ասում, ռուսին քշեցին, ենթադրենք վատն է, Ղարաբաղը տվեր, չգիտեմ, Հայաստանն է տալիս, ես իմ քանդին, ես իմ, այսպիսի բաները լսել իրենց մասին, դու ինչ ես անելու, գիտեք ոնց է, որոշ բաներ պետք է բաց ասել, հա, եթե դու չունես այդքան մարդկային ռեսուրս, որ կարողանաս Թուրքիայի սահմանը պահես, եթե դու չունես այդքան գումարային ռեսուրս, որ կարողանաս կահավորես զինվորական մասեր ստեղծես այնտեղ, հա, ինժեներական բաներ անես, էլի հիմա ստեղ ոնց է, ռուսը մի քանի ստոպ դրել է, հա, ու թուրքերը լավ գիտեն, որ եթե իրենք հարձակվեն, իրենք կարան շատ հանգիստ հարձակվեն, նույնիսկ կարող են մտնել Լեննականի Գյումրի բազան, վերացնենք մի անգամից էլ մի երկու ժամով, բայց ինքը գիտի, որ այդ խնդիրը ունի Ռուսաստանի հետ ամբողջապես, հա, չի մարսելու, չի կուն տալու, հիմա դու եթե այդ ամեն ինչը չունես, եթե դու տնտեսապես հիմնականում կախված ես Ռուսաստանից, եթե Եվրոպան հիմա գազը առնում է Ռուսաստանից $1000, դու առնում ես $185, հա, եթե ատոմակայանի թունքը ռուսն է տալիս, ես էլ եմ ասում, միգուցե ժամանակին ինչ-որ սխալ էր այդ ամեն ինչը բան անել, բայց հիմա այս է իրավիճակը, փաստացի իրավիճակն է, եթե քո երկինքը պահում է Ռուսաստանը, եթե քո սահմանները պահում է Ռուսաստանը, եթե քո հիմնական մատակարարը զենքի Ռուսաստանն է, ու եթե դու գարանտիա չունես, որ Ռուսաստանը չլինի, այն մնացած երկրները չեն մտնի, դու ինչ ես անում,
ամենավառ օրինակը սա էլ ասեմ մասնիկներս հարցի Մակրոն մեր բարեկամ հայերեն ստատուսներ ա գրում չգիտեմ սա ասում են հեսա Մակրոն ուզում էր զորք մտցներ մերոնք ասին զորք մտցրա Մակրոնը ասեց Պուտինը ինչի՞ է կարելի չէ մենք էլ տարածում ենք այդ ամեն ինչը մեր ընկեր Ֆրանսիան մեր լեդդու պաշիկը մեր Մակրոնը մեր հայալեզու Մակրոնը ինչ է ջուրը թանգացնում ֆրանսացիներ սենց է հայերեն սիրում այսքան չեն հասկանում այս ժողովրդի մեծամասնությունը հիմնական խաբված իրենք չեն հասկանում որ կամ բիզնես շահեր կամ տարածաշրջանային շահեր եւ կամ տարածաշրջանային կներգրուսային բարեր ագավորկաներ հա եւ ագավորկները որ այստեղ հարց լուծողը Ռուսաստանն է դեռևս դու ինչ ես անում այդ թետական մելի բանկանը քիլի Պարոն Քոչարյան, Իշխանասար վերջին քննարկվող թեմաներից մեկը հենց Իշխանասարն էր, որի հետ կապված երեք շատ ակտիվ քննարկումներ էին լինում, վերջը տենց էլ ստույգ չիմացանք, թե ինչ էր եղել, բայց այն ամենայնիվ, որ ադրբեջանցիները հետ չէին կանգնել, դա կարծես թե հաստատվեց։ Հիմնականում Իշխանամերձ լրատվամիջոցները, իշխանամերձ շրջանակները փորձում էին առաջ քաշել այն թեզը, այն միտքը, որ հետ են քաշվել ու ինչ-որ Սոչիում պայմանավորվածություններ են եղել, ինչ են փորձում հիմա ասել Իշխանասարի դեպքով։ Գիտեք, ոչ մի դաս չեն սովորել, ոչ մի ազգակացություն չեն արել։ Սարսափելի վատ վիճակ է տեղեկատվական դաշտում Հայաստանի, որում վխտում են ազգային գործակալները։ Պետական դիմադրողականություն չկա, բոլոր կառույցները եւ ինստիտուտները, որոնք պետք է հիմա կարողանան այս հարցը կարգավորվել, քանդված են կամ քանդման եզրին են կանգնած եւ ես նկի աբսուրդ է, հա, ուրեմն ինչ է կատարվել երեք։ Ինչ որ Չոբան, Սարիտի Չելա, Իշխանասարի գյուղապետին, ընդ որում գիտեք որ նա շատ քիչ մարդ գիտեն, որ Իշխանասարը դիրքերից 7-8-10 կիլոմետր հեռ է, Նորավան ավելի մոտիկ է, քան Իշխանասար գյուղը։ Եվ Իշխանասարի գագաթները մեծ եւ փոքր Իրենք ենք կլոր են, շրջանագից է, հա, այսինքն դու կարա շրջանագից ես կետում գտնվել ես, են կետում ինչ է կատարվել, դու չի մանաս, բայց դու ես կետում գտնվելու ասում ես, որ ոչ մի բան չկա, հա, մարդ պտացում, որ կա երկու կողմեր, չգինով որ շրջանագից կարինակ ասում ես Սիսիանից, Նախճեվանը ոչ մի բան չեն նկատել, հա, բայց Սիսիանի հետև ինչ-որ բան չի կատարվում, Սիսիանը ոտենց մի կողմանի բան չի։ Հա, եւ ուրեմն գալիս է գյուղապետին ասում է, որ բարի լուր, բարի ամենից եմ բերել, ի՞նչ եմ սարի, չգիտեմ, նոյի աղանի էլ, գյուղապետներ, չգիտեմ, ոգևորում այդ բանից ու սկսում է սպասել, երբ իրեն կզանգեն մերդ իշխանական կայքերը, ու սորոսական կայքը զանգում են, պատահական, այդ են անին դուք կան կոմեդի կլաբը որ ասում է Ռաֆիկ Փաշեստոս թե դա ձեր մոտ դից նասիլովանի հա հիմա սորոսական այդ լրատվամիջոցը առավոտանից զգում է որ Սիսիանից ինչ-որ լավ լուր է գալու հա պատահականը զանգում է գյուղապետ գյուղապետ ասում է թուրքերը նահանջել են չկան այո հաղթանակ արտրուն շարունակվում է հա արտրունիզմը էլի հետո հարցերը սկսում առաջանալ զանգում է Սիսիանի ժամանակակից պաշտոնակատարին ասում է ես կուրսի չեմ որ դες բան կա Հանգում են Նորավանի գյուղապետին, ասում տես բան չկա։ Հանգում են Գորիսի փոխհարակապետ, ասում եմ, ես չկա տես բան։ Վերջում ես նույն գյուղապետի Իշխանասարը ասում, Չոբանը ասել է, ես դից չեմ կարող հաստատել իր ասած։ Իրականությունը շատ ավելի պրոզաիկ է եւ եղանակային է, հա, որովհետեւ նույնը քարվաճարում է Օմարի Լեռնացում միշտ լինում, հա, որ բուկ բորանը սկսում է, կարիք չկա դու 100 հոգի պահես այդ դիրքում։ Հա առաջինը դու մի 67-78 ու չգիտեմ հետ էս քաշում, հա ավելի նորմալ ներքևները ավելի կահավորված տեղեր, հա 10 հոգի պերես մենքա էս թողում, ուներ կարողա 5 հոգի թողես, բայց ինքը իրա դիրքը մնում է, այդ 5 հոգին էլ պարտադիր չէ բուկ որանին գնան, ինչ որ Չոբանի կողքը Երևան, ինչ որ ուժի ցուցադրություն անեն, հա այս մարտիկ թաքստոց են սարկում, Զեմլյանկա կամ չգիտեմ ինչ, մտնում են այդտեղ, տականում են Մեկ-մեկ դուրս են գալիս ինչ-որ բան են, եթե եղանակը մի քիչ բարձրանում, նայում են ինչ վիճակա, էլի բան են անում։ Որ եթե Չովանը բարձրացել է սար ու չի տեսել իրենց, դա չի նշանակում, որ իրենք հետ են քաշվել, հա։ Բայց այսպես մենք 44 օրվա ժամանակ Գետաշեն ենք վերցնում, Շամյան ենք վերցնում, Գանջա հարապորտի միջև Մաոթի մեջ փորփրում է, հա, գործը ցնդած վիճակով։ Այսինքն
Այսինքն ամեն ինչ պատահաբար եղավ, Իշխանասարի հետ կապված այդ լուրը պատահաբար տեսավ, հովիվ եկավ, ասեց, փչացած հեռախոսի էֆեկտով։ Գիտեք, ոնց է, ես չի կարող մեղադրել սովորական լրատվամիջոցին, որը լրատվամիջոցը մի կոնթակտներ գյուղապետի հետ կամ իրանց հետաքրքիր արձունը հետ է եկել, ինչ որ տեղ էր գնացել։ Չգիտեմ։ Հա, միգուցե Չոբանը արձունն էր, հա, որ խոսքի որ ասում եմ եւ այդ ուսանողը Արմեն Մեշկենն էր, հիմա կարող եմ ասել Արմեն Հովանեսյանը, դեր Չոբանը որ այդ ավետիսը բանարեց։ Բայց պարզ երևաց, գիտեք որ նույն սխեման է, չխրատվեցին 44 օրը պատերազմի, մտածին այն ժամանակ ժողովրդին էշի տեղտրեցին, աշխատեց, հիմա էլ կաշխատու, ցավոք սրտի աշխատում, այս բազմաթիվ խելացի մարդկանց գիտեն, որ էլի այդ կուտը կերեն են, առանց պարզաբանելու եւ այն փորձելու բան են արել, էլի ախր ինչի ադրբեջանցին պետք է նահանջի, տրամաբանական, ես իրաց հարցնեմ, ասում ադրբեջանցին եթե Փաշինյանը ամեն ինչ անա, ճանապարհներ անա վերում, չի դիմադրում, ես ինչ ինքը պետք է հեռանա, հանուն ինչի, ինչ հարց է լուծվել, ընդ որում մենք մեծ ասում ոչ մի միջանցք չկա եւ այլն, այսինքն դու ասում ես միջանցք չկա, դու շարունակում ես առատաձեռն բաժանել ադրբեջանցին, ադրբեջանցին ասում է, արի ես մի հատ հումանիզմի ակտանեմ, ես մի հատ ստերիս նահանջում, այսքան բարդությամբ եկել հասնել, չէ իմ այս պատի նահանջում, որ Փաշինյանը իրան դավս գա։ Այսինքն միտում կա, պարոն Քոչարյան, էլի նպատակը ուղղված, ոնց որ պատերազմի օրերին հաղթելու, հիմա էլի նույնը։ Չէ, տեսեք, իրանք տեսան, որ ժողովրդը անհանգստանում է եւ ընդհանուր նույնիսկ հարցումները փոխոսելում եւ ընդհանուր իրավիճակը եւ քվեարկության արդյունքները ցույց են տալիս, որ անվտանգությունը դարձել է թիվ 1 խնդիր ժողովրդի համար, ոչ թե փոր լցնելը, հա, շատերի համար։ Իրանք տեսան, որ այդ տոկոսը շատ ավելի աճել է, հատկապես էլ եմ ասում այն համայնքներում, որոնք ենք մտածում են իրենցն են, հա, եւ հունիսի 20-ին այլ արդյունքներ կային այնտեղ։ Իրանք հասկացան, երբ փորշին հին պլաստինքեն էլի միացնեն, էլի խաղը ժողովրդի ստեղծել, որ բան, այս գիտեք, այս երևի Փաշինյանը, որ Ալիևի վրա այսպես հայացքով նայել է, հա, ազդեցություն ունի։ Ազդել է Փաշը Ալի ոսը, որ մի հատ սենս նայի կարող է ինֆոր ստանալ, եկեք բարոխերով մենք զորքը հանեմ Իշխանասարի կողմից։ Այսինքն գիտեք ո՞րն է, ես չեմ ուզում վիրավորական բաներ ասել, բայց մի զանգվածի, մի շերտի իշխանությունները շարունակաբար էշի դեր են դնում, ու այս շերտը համաձայնվում է այդ էշի դերը տանել, հա, դա սարսափելի է։ Դա սարսափելի է, որ մարդիկ մինչև հիմա այսպիսի կտերը ուտում են։ Եվ մտածում ենք անեկդոտա, թե տես բան չկա, հա, որ ասում են Հյուսեին Կորեայում հաղորդավարը նորույթները ասել է, որ Հյուսեին Կորեան դարձել է աշխարհի առաջնության հաղթող ֆուտբոլի, եւ բոլորը հավատում են, որտեղ այլտեղից չեն կարող ճշտել, այլտեղից էլ փորձից ճշտել, կալանավորում են, գնում կորցնել, գնդակահարում են, հա, հիմա այդտեղ մի հատ զանգված է առաջացել, որ հիմա Փաշինյանը կարող է ասել, մենք դարձել ենք հոկեի առաջնության աշխարհի հաղթող, այլ մինչեւ 2050 թիվը պետք չի սպասել, մենք արդեն 5 միլիոն ենք եւ մեր հնան աճել է, ես հավատալու եմ, սա է սարսափելի, սա է սարսափելի, եւ խնդիրել եմ ասում, դա այն զանգվածը չէ, որ ընդհանրապես կրթություն չունի կամ ինչ որ բան, հա, մենք այդ ժեղ բառը, որ օգտագործում, ա շատերը վերցնում են, որ դա այն խավնա, որը վատը ապրում գյուղացի է, ես չէ, ժեղը լինում է նաեւ ինտելիգենտ, այսքով կրթված, այսքով ինքը ավելի շատ է, ժեղը վտանգավոր է, տվել են Երևանի պատվավոր քաղաքացի, հա, այ դասական կլասիկ Հենրիկ Հովանեսյանը կարող ինձ դատի տա, բայց ինքը ժեղ է, ինքը ժեղության վերին շերտն է, այսպես ասենք, հա, եւ մարդը, որը բնակալեզ է ելել բոլոր իշխանությունների ժամանակ, հիմա Փաշինյանը գովերքում այսքանից հետո, հա, ինքը ժեղ է, ժեղը, գիտեք ոնց է, ներ ռուսեն ասեմ, դա ժեղը դա состояние души, հա, ժեղը դա դիագնոզ, հա, մարդիկ ժեղ չեն ծնում կամ ժեղ չեն դա, ժեղ դառնում են, եւ դա է, եւ այդ ժեղությունը նստած է, եւ տեսնում ես զանգացած մարդի, գիտնական մարդի եւ այլն, մեկը ոչ էլ բանի մեջ են ընկնում, հա, եւ ես հասկանում եմ ինչ են ընկնում, մենք բոլորը սպասում ենք լավ բանի, լավ դուրի, հաղթանակի, որ ինչ որ ձեւի շատ ենք ճնշված, ոգևոր ենք, բայց ստորությունը, տականքությունը, հա, սուտ լուրը էլի փորձել հրաշտուն ժողովրդին, երբ տակը հիմք չկա, ընդ որում այնտեղ, որտեղ լավ հակառակված է տվել ադրբեջանցիներին, հենց այս վերջին նոյեմբերի 16-ի, այդ դա ոչ մի չի պարզաբան, ոնց է եղել, ինչ է եղել, այսինքն պետական քարոշություն չկա, բայց օթից այն ինչ մեկ Ալի Սիմոնին ասում է լավ լուր ունեմ, հետո պարզվում է, որ լավ լուրը խոսնակները բոլոր պատերազմները գրավելներ այդ օրը, էլի չի կարելի այսքան ստի եւ կեղծիկի բանով, ես չգիտեմ էլի ինչ հակա
նավսային հակա աչքային բան ունի, ինչ ու լուկտերը իրենց վրա կապում, որ չէ, հիմա կարողանում են մարսել, բայց գալիս է հասնում պան, որ չեք մարսել, հիմա ինչ չեք խաբել, որ թուրքերը գնացել են։ Այսինքն, խնդիրը որն է, ասեմ պարզ էլի, սաղ իմացան թուրքերը գնացել են, վաղ ուրիշ տեղից մի հատ չոբան, կամ ինչ-որ մեր դիրքապահները մտածել են, որ դիրքերը բարձան են նստել այդ դիրքը, մտնում են տեղում են այդ թուրքերը նստած են։ Գերի են վերցնում, դասականն է։ Կամ զոհվում են, չեն հասկանում, որ այս սուտը մարդկային կորուստների կարող է բերել, այսինքն ինչքան ցինիկ ստոր պետք է դու լինես, ինչքան դու պետք է ատես քո սեփական ազգը, քո սեփական պետությունը, որ դու այսպիսի բաներ ես անում։ Ինչու դու ամբողջ նախընտրականի ժամանակ գերին հերոս ներկայացնում, մեր ախպերներ ասում, հա, PR գերիների ինչ-որ շերտ բան անում, որը 20 մանուտով գալիս են կերածխամած դուխով ծամոն ճպճպացնելով, հա, ու փաշնում գովերքելով, եթե իրականում այլ գերիների հանդեպ այլ բաներ են կատարվել Արման Թաթյանի զեկույցից ելնելով։ Եվ դու հերոսացնում ես մարդկանց, ովքեր իրենց ծնողների համար են հերոս, հա, իրենց հարազատության համար են հերոս, բայց իրենք հերոս չեն, հա, եւ քանի որ դու նախընտրականի մեջ ես եւ դու պետք է ինչ-որ ձեւի բթացնել ծնողների էմոցիաները եւ իրենք ասեն ինչքան լավ է, ինչքան նարշապետը մեր կողքն ինքն է մտածում երեք ծնողի համար, երեքն հերոս է, իր աշխարհն է, հա, իր տիեզերքն է, բայց դու որ մասնավոր օրինակը բերում ես եւ ամբողջ բանակի վրա ես, ի՞նչ ես ստանում, որ մարդը կանգնում է դիրքերում, ադրբեջանցին գալիս են, դու կրակելու հրաման չես, կամ պիտի փախնես, հա, դեպի նախին դիրքերը ընդհանրապես ուժեղացած, կամ պիտի հանձնվես գերի։ Հիմա այս մարդիկ հեռուստացույցով YouTube-ով նայում են, որ Նիկոլ Դուխով Ժորժան ասում է, նա գնան Բաքու 2-3 ամիս ու գիտի որ փողել են տալիս որպես գերիների ինչ-որ բան, ասում է, բան կանեմ, ընտանիքս կպայն, մինչև ես ընդեր ծամոն-ծամելով հետ կգամ էլի, ու հայտնում է սարսափելի իրականության մեջ, ու Փաշինյանը որպես ստորության գագաթնակետեր իմ կարծիքով, հա, որը քարոշչական ծուղակի մեջ գցեց այդ տղաներին, հա, որ իրենք մտածին գերի հանձնել մեջ ոչ մի բան չկա, առանց իմանալու ինչեր է իրենց սպասում, ասվածը ողջ առաջ բոլորը հետ կան։ Դեռևս տասնյակ գերիներ հին դեպքերից չմարսած, ինքը 32 նոր գերի է ստանում, եւ ինչ է ինքը որոշում անել որպես ճղճին, որպես չգիտեմ, քանի միլիոն դրամի կարեմ խոսամ, բայց բոլոր միլիոն դրամ պատկերացրեքա, մարդ, որը կանգնի ու արդեն ասի, այս նոր գերիները հայրենասեր չեն, մի հատ պետք է ստուգենք իրենք ինչ են գերիները, դատենք, մի հատ հասկանանք։ Հանցագործն է։ Կողքից արդյունը շախա տալիս, որ ասում է, նռնակով պայթեցրեց, զովեց, հա, բոլորս այդ հերոսյան բանական, ու ինքը ապացուցեց, որ ինքը հայրենասեր, քաջ եւ այսքան այս տղերքը, որ հանձնվել են ձեր քարոշչության երեսից, իրանք անհայրենիք, հա, վախկոտ եւ այլն մարդիկ են, ոչ, դուք եք իրենց սովորացել, որ այդպես է, դուք եք պետք է պատասխանատակ, եւ Փաշինյանը շատ արագ իր ասածից հրաժարվել, ձեռքեր լվանալ եւ պետությունը կառուցել այս ձեւով, որ ոչ միայն Փաշինյանն է, այլ Սիմոնյան, Ալի Սիմոնյան ասում է, հեքիաթ այս բանգերիների մասին պատմես, ասում է, որ լրիվ շուրա գալիս, ուրիշտեղ ելույթ անում, գերիների կտանքներից է խոսում, այսինքն ամբողջ պետական համակարգ ինքը սա է սակին, բացել եմ ասում, եթե մենք ապրենք ինչ-որ Վանուատու, չգիտեմ, Բրազիլիայի մեջտեղում, ինչ-որ ջունգլիների մեջ, ոտ կասեր, հա, բայց ամեն այսպիսի քայլը զոհ գերի անհետ կորած է բերում, ինչ եք անում, ինչ եք ուզում, եւ չգիտեմ, էլ մարդիկ պետք է հասկանան, մարդիկ պետք է աչքերը սկսեն բացել, ես հույս ունեմ, որ դեռևս նաև այս շերտերի մեջ կան մարդիկ, ովքեր աչքերը դեռևս փակեն, բայց պետք է հասկանան իրենց ինչի են տանում, հա, իրենց տանում են կոտորելու, 15 թվին ինձ կարծիքով նույն վիճակն է եղել, մարդկանց ցավը, մարդկանց էմոցիաները, մարդկանց ռացիոնալ մտածելակերպը բթացրել են, տարել են կոտորել են, շատ տեղ դիմադրություն չի եղել, հազարներով անապատներով գնում են 10-15 թուրք ասկարի ուղեկցության եւ չեն հարցակում այդ ասկերների վրա, որտեղ ինչ-որ բան անջատած է, կամ թուրքական զորքերը աղվացով դիմավորում են, կամ Անդրանիկին ուզում են հանձնել թուրքերին, այսինքն ես չի հավատում, որ այդպես բան կարող լինի, մտածում եմ ինչ-որ հեքիաթներ են, հիմա տեսնում եք, հա, եւ ամենասարսափելին գիտեք, որ տարբերությունը 100 տարի առաջ ու ինչ կատար, մենք չունենք մի հատ մազմանյան գոնե, մենք չունենք մի զինվորական, որը պատասխանատվություն կրի իր հոգու արջև, իր խղճի արջև, իր արածի արջև, իր հանձնածի արջև, բոլորս ինձ
Գոհ շնորհակալ եմ։ Դա է սարսափելի։ Պան Քոչարյան, ընդհանուր տեղեկատվական դաշտից խոսենք, տեղեկատվական պատերազմներից։ Ժամանակին տեղեկատվական պատերազմների վրա մեծ ուշադրություն էր դարձվում, ինչ որ ռեսուրսներ էին ծախսվում հենց պետական մակարդակով։ Այսօր ընդհանրապես ինչ որ բան արվում է, թե չէ։ Այսօր ոչ մի բան չի արվում այդ ուղղությամբ։ Տեսեք, ով չգիտի, ժամանակին կար հանրային կապերի վարչություն, ՊՕԱԿ, հա, նախագահականից եթե նախագահականից էր, հետո վարչապետին դուրս դարձավ։ Եվ ՊՕԱԿ-ի հիմնական գործունեությունը այն էր, որ հակաադրբեջանական գործողություններ են մշակում օպերացիաները եւ նաեւ դիմադրում են հայկական քարոզչությանը, ընդ որում մեխանիզմի մեջ ընդգրկված են ինչպես պետական կառույցներ, այդպես նաև մասնավոր կառույցներ եւ նաեւ համայնքներ Հայաստանից դուրս, այսինքն համակարգված մի բան է դարձել եւ աստված չտար մեկը ռուսական որևէ թերթում ինչ որ հակահայկական հոդված տեղադրեր, կամ հանում են, կամ փոխում են, կամ մեր հոդվածն էլ հետևից գնում։ Նույնն էլ ենթադրենք ԱՄՆ-ի հետ կապված հոդալույի բաները գնում են, վեց ժամից արդեն հանում են, համայնքը աշխատում է, կամ եթե ստեղ փորձում էին ինչ-որ բաներ անեին, հա, տարբեր ազդեցության գործակալներ կամ ադրբեջանական ֆեյքեր կամ ինչ-որ բաներ, էլի շատ արագ թեմա առնում էր, այսինքն յուրաքանչյուր քայլ, որը վնասում էր Հայաստանի տեղեկատվական անվտանգությանը, իր պատասխանը ստանում էր, ընդ որում ռեսուրսները անհամեմատելի անհամատելի են, այսինքն Ադրբեջանը միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դոլարներ էր հատկացնում, այստեղ շատ սեղ բյուջե էր, բայց շատ մարդ նվիրված աշխատում էր եւ այսպես ասեմ, գագաթնակետը, հա, երբ որ երևաց ինչքան լավ է այդ ՊՕԱԿ-ը աշխատել, Արաս Ավաթելյանի գլխավորությամբ ապրիլյան պատերազմը բացարձակ հաղթանակ էր տեղեկատվական պատերազմի ժամանակ, որ ուղեկցում էր իրական պատերազմը, ֆանտաստիկ գործ էր արվել, հա, որևէ ապատեղեկատվություն, որևէ խելացում դաշտում չէր ապրում 5 րոպեից ավել, եւ դաշտը դարձել ինքնակարգավորվող, այսինքն մարդիկ գիտեն, որ եթե իրենք տեսնում են ինչ-որ մի նման բան ապատեղեկատվությանը, իրենք գիտեն ում ուղարկել, ում տալ։ Ուժային կառույցները բոլորը միահամար աշխատում են, տեղեկատվությունները հավաքվում են, մշակվում են, վերլուծվում են եւ այնուհետեւ նոր գնում են ՊՆ-ի խոսնակ Արտյուն Հովանեսյանին, ինքը ուղղակի տեղադրում էր այն տեքստը, որը իրեն ուղարկում էր, այսինքն ոչ մի լիրիկական զեղումներ չէր թույլատրվում։ Մի քանի անգամ փորձեց ինչ-որ անգերոջ Արտյուն ապնապատերազմից հետո բացելի լարված իրավիճակին, անգերոջ սրայի խանութը գովազդեց, մտածեց, ինքը մտածում էր, որ մարդիկ բաժանորդները, իր անձնական բաժանորդները, բայց իրենք բաժանորդները էին պաշտպանության նախարարության խոսնակի, իրենք պաշտոնի բաժանորդներ էին։ Այսպիսի և Արցախում ֆանտաստիկ գործ արվեց, հա, բոլոր լրագրողներին տարան Արցախ, տեղավորեցին, օնլայն բան միացվեցին, ռեպորտաժ միացվեցին, այսինքն 24 ժամ Ստեփանակերտից բաներ գնում, ու այնպես էր, որ տեղեկատվությունը աշխարհը ստանում էր Հայաստանից, որտեղ ադրբեջանցի մինչև փակում էին, մինչև տեղեկատվությունը ինչ-որ որոշում են ոչ ձևի տան, ինչ ձևի տան բան, մենք արդեն տալիս էին և իհարկե դրա նախորդ տարին շատ զորավար արժանքներ են ները, որտեղ այդ ինֆորմացիոն բանը փորձարկվեց, բայց 16-ին սա իդեալական, դա շվեյցարական ժամացույցի մեխանիզմի նման այդ ամեն ինչը աշխատեց։ Իսկ հիմա? Հիմա այ ամեն ինչ վերջացավ նրանով, 2018 թվականին ՊՕԱԿ եկան այլ մարդիկ, հա, ովքեր ասացին, որ այլևս մենք Ադրբեջանի հետ պատերազմելու բան չենք անելու, մենք գնում ենք դեպի խաղաղություն, նույն բառերով, որը Վլադիմիր Կարապետյանը Վաշինին էր ասել, հա, դուք ոչինչ լավ է։ Այս մինչև այդ մարդիկ դուրս եկան, բայց դրանից հետո արդեն հասկանալի էր, որ ՊՕԱԿ-ի ուղղվածությունը փոխվել է, այն վերջը դարձավ ֆեյքի համակարգող, հա, մի կառույց, որտեղ կային ինչ-որ մասնագիտական բջիջներ, հա, ես չեմ կարող բոլորի մի բան արշինով չափել, դա սխալ կլինի, հա, նվիրված ժողովուրդը մնաց իր մասնագիտական առումով, չգիտեմ, Հրաստանի գծով, իր Ադրբեջանի գծով, ինչ-որ կացի դրա, բայց հիմնահատը կետ ամեն ինչը քանդեց, եւ մեկ ինչ բարդակ եք տեսնում, հա, որ Սիսիանում բախումներ են սկսել, ռազմական, հա, հայկական ժամանակ 10-15 զոհ ունենք, թե 10,
Էդուարդ Աղաջանյանը ասաց, չէ, 15 զոհում ենք։ Բնականաբար։ Այսօր առաջ հպանան ասում, մի հոգի է, ես իմ ինչ-որ ուրիշ մարդիկ ուրիշ, հնարավոր չի տենց բան, գիտեք, ու 44-րդ պատերազմի ժամանակ բազմաթիվ անգամներ ասել եմ տարբեր կառույցներից չի կարող պատերազմից խոսել, պաշտոնական տեղեկատվություն տալ 7-8 կազմակերպություն կամ անձ, չկա տենց բան։ Էլ Արայք Հարությունյան, էլ Արամ Պողոսյան, էլ Արծրուն, էլ չգիտեմ Դավիթ Տոնեյան, էլ ինչ-որ Կաշաթաղի ազատամարտիկների միություն, էլ եսի ինչ-որ բան, էլ չգիտեմ որդերի Արո, էլ չգիտեմ ինչ-որ Մերխոնյան Գագոն ինչ-որ բան ասում, բան, չկա տենց բան։ Օրինակ, նույնը բան էր, COVID-ի տարածման ժամանակ էր բարդակ սկսվել, բազմաթիվ անգամներ ասին, ինչ-որ այդտեղ հասկացան, ինչ-որ տեղեկատվական բուրգը սարքեցին, ով կարող է պաշտոնական տեղեկատվություն տալ։ Ստեղ դերևս շարունակվում է, ստեղ գիտեք ոնց է, այն Վանեցյանը, որ պատմեց, որ Նիկոլին բաներ ասում, միանգամից մտնում էր լայվ առանց հասկանալու, ստեղ նույն բանն է, գիտեք, երևի Նիկոլին եկել զեկուցել են, ասել են զոհեր ունենք, մոտավորապես 10 կամ տեղյակ չենք ինչ եղել, զանգել է, ասել է Աննա, մի հատ արագ բան էր, հայկական ժամանակում տեղադրի, առանց հասկանալու, որ եթե դու տալիս ես, այսպիսի մի չգրված կանոն կա ու գրված կանոն կա քարոշչության մեջ քո երկրի պահով, եթե դու ասում ես զինվոր է մահացել կամ զինվոր է վիրավորվել, դու պետք է զինվորի անուն, ազգան, հայրենիքը ասես, որովհետև Սիսիանում ենթադրենք մի 5000 հոգի կա մեր զինվորներից, այսինքն 5000 ընտանիք կարդում է, որ կա 10 զոհ ու գնում է դեպի մահվան ինֆարկտի դուռ, որովհետև չի գիտի դա իրենց երեխան է թե ոչ, դու սա անբարականցն է ծնողների հանդեպ, էլի, ավելի լավ է դու չտաս, կամ ինչ-որ ձևի ուրիշ տաս, հետո ճշտելով ով ա գերի, ով ա վիրավոր, ով ա բան, նոր այս մարդկանց հոգեբանական տերորի հասնես, ստեղ չէ, ստեղ, վայ չէ, ես Էդուարդ Աղաջանյան պաշտոն ունեմ արդեն, բան, էլ ես էլ կարամ ինչ-որ մի բան ասեմ, չի կարելի, նորմալ երկրում ԱԱՑ-ն կգնար, մի հատ հայկական ժամանակի օֆիսը խուզարկություն կաներ, կձերբակալեր գլխավոր խմբի։ Եթե օրինակ մենք հրապարակած լինենք, պարոն Քոչարյան, վստահ եղեք, որ հաստատ կգային։ Հա, դեր թուրքը հանեն, այլ մեխանիզմները կմիասին, դու կդառնեք թիվ 1 ճշտամին, այսինքն ես կմեղադրեմ։ Տեխնիկան էլ կարգրավեն, այո։ Էլի գնալու են իրենց հետևից։ Սա այսա չի կարող շատ երկար շարունակվել, հա, այս ամեն ինչ ինչ որ կատարում է, որովհետև սա մի քիչ նման է հոգեվարքի իրականում այս process-ները, որ դու, որովհետև դու քո պետական քարոշչությունը չկա։ Դա միտումնա որ չի արվում, պարոն Քոչարյան, թե ռեսուրս չկա։ Չի, ցանկություն չկա, ինչ չկա։ Չէ, ռեսուրսներ կան, ճիշտ մոտեցման ժամանակ։ Մասնագետներ կան։ Ես քարոշ մասնագետներ կան, մնաց այն։ Չէ, ովքեր իրենց հետ կաշխատեն, որտեղ մի քիչ դա դժվար է։ Իրենց հետ այլ աշխատել չկա։ Իրենց պահանջները։ Իրենց ավելի լավ ալտերնատիվ պահակ ստեղծի, որը կարողանա կարգավորել, ինչքան կարողանա, որտեղ մասնագետները, գիտեք, ինչ ժամանակին նախ ացել տարի հոկտեմբերի սկզբին ոստիկանությունային հրավեր են եւ իմը փորձում են բացատրական զրույց տանեն, ինչ կարելի է գրել համացածում եւ ինչ ոչ։ Հա, 3 ժամ հետոից դուրս եկան, շատ շնորհակալություն հայտնեցի տեղեկատվական անվտանգության լեկցիայից, հա։ Ես ուզում եմ, որ ելի մնա, այլ ինչ որ բան այդ բացատրի, բայց ես ասում եմ, ուղղակի շտապում եմ, ես կանել եմ ձեր շատ։ Ոչ գիտեն ինչ անեն, ոչ էլ իմ ասում եմ, Նիկոլի մեջ պայտակ արտանում է խմբագիր, այլ չի մահացել այդ խմբագիր, ես ցույց տամ այնքան շատ խմբագիրը կամ բան, եւ ելի եմ ասում, ինքը տեղեկատվության ստացում է ինչ լավ լուր, այլ քալը արել ես տամ։ Նույնիսկ դեպքեր եղել, որ նախարարը հրաժարականը տվել, խնդրել է նախարարին գնալ աննային ասել, ով այդ ժամանակի կառավարության շենքում է եղել, որ այդ լուրը առաջինը հայկական ժամանակը տա։ Հասկանու՞մ եք, սա ուրիշ բանի համար, կամ դա աբսուրդ է, ինչ որ անեկդոտական է, ցած տենց այս իրայությունը, ինքը տենց պատերազմել է, հա, ինքը տենց թղթերա ստորագրել, ինքը տենց բանակցում է, իր մեջ ինքը ունի իհարկե, հաճիշտ ինքը չունի իր մեջ հայկական, հայկականության մատրիցա, պետականության մատրիցա, ինքը այլ երկրի մատրիցաները, վա չգիտեմ որ երկրի կոնկրետ, բայց իր մեջ հայկական ազգային կամ ինչ-որ պետական գաղափարախություն բացակայում է, եւ այս մարդը, որը էմոցիաներով շարժվում, որը խմբագիր է, որը իր այս ժամտելուկերով ամեն ինչով, այս մարդը շարունակում է ղեկավարել երկիրը, հա, եւ տանուն տալ ամեն ինչ ինչ հնարավոր է, հա, ԱԱՑ-ն սարկեց ճուլ փողոցի, ես իմ ինչ-որ
Պաշտպանության նախարարը փոխում ինչ-որ թաշկինակի նման, Գենշտաբի բան ղեկավարները փոխում, այսինքն այն բոլոր պետական պահպանող կառույցները, կարևոր ուժային կառույցները, հա, ուժերը չգիտեմ էլի, իլեմ ընդհանրենք դիմում ուժայիններին, հա, չէ՞ ոչ մի գործողություն չեմ ասում ինչ-որ բան անեք, դուք ձեզ լավ եք զգում, որ ձեր առաջ, հա, դուք բոլորը պետականության կարող եք, հա, այդ ուսադիրները որ կան, դա ոնց էլ պետության կնիքն է, որը դուք կրում եք և պատվով պետք է կրեք, ձեզ դա դուր է գալիս, հա, ձեզ դուր է գալիս, որ այսպիսի հոգի վիճակով մարդը ձեզ հրամում է տալիս, ձեզ դուր է գալիս, որ ձեր գերագույն գլխավորին Ալիևը մի տարի շարունակաբար ստորացրեց, ինչ ասես ասեց, ինչ ձևի բան չարել ձեր քառավի վրա, և դուք այդ մարդու հրամանները եք կատարում, իսկ դուք ձեզ լավ եք զգում, հա, մնալով այդ պաշտոնին, դա է սարսափելին, դա է, գիտեք, որովհետև ինչքան ուզում ես 300,000 մարդ փողոց հանի, հա, եթե ռազմական էլիտան, ուժային էլիտան այսպիսի ցավալի իրավիճակի մեջ է, հա, անիմաստ է ինչ-որ բան անել, այս մարդիկ պետք է հասկանան ինչ է իրենց հետ կատարվում, իրենք մտածում որ իրենք խուսափեն պատասխանատվությունից, ոչ, Դավիթ Տոնյանն էր տենց մտածում, Ստեփան Գալստյանն էր տենց մտածում, ոյելի այդ շերտերը շքերտը շարունակվել է կալանավորման, այսինքն ռուսի ասած, եթե մտածում ես պրանիսու տեսանկան, չէ, այս մարդը իր մոտիկ ընկերոջ չէ, բարեկամին կնստացնի, հանուն մեկ օր ավել իշխանությանը մնալու, և բայց ամեն օր իշխանությանը մնալու վրա մեր վրա կորուստ ստանում, մարդիկ են զոհում, ես էլ եմ ասում, մարդիկ են կալանավորվում, գերեվարվում, մարդիկ են կորում, հայ, մեր երեխեքը, մեր ընկերները, մեր ախպերները, մեր որդիները, չի կարելի տենց, սա ազգային սթափություն պետք է լինի վերջապես, այս ազգը պետք է մի կողմ դնի, նախկինը, ավելի նախկինը, նախկիների նախկինը, կոմունիստներից նախկինը, այդ ցավը ինչ մի կողմ պետք է լինի, այս մարդից ազատվի, որովհետև այս մարդը իրենց կոտորում է, մի մասին կոտորում է ռազմիդաշտում, մի մասին կոտորում է հիվանդանոցներում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։